ոչ կրթվելը, ոչ նորաձևությունը ձեզ չի սպառնում, դուք հանգիստ եղեք։ Դուք Ժիգուլի եք եւ մնալու եք Ժիգուլի, ի սկզբանե կատարյալ ձեր բնորոշումը ես տվել եմ։ Ես իրեն անձնապես չեմ վիրավորում, ես ձեր մտածողությունն եմ ներկայացնում, պարոն, բա չէիք լսում, պարոն Մինասյան, պարոն Մինասյան, չէիք լսում Կյուրեղյանի ելույթը։ Չէիք լսում Կյուրեղյանի ելույթը մինչև հիմա։ Չէիք լսում։ Չէ, բա չէիք լսում։ Բա չէիք լսում մինչև հիմա։ Կյուրեղյանին, բա պահանջեիք պարոն Արշակյանից, որ տիկին Կյուրեղյանին բան անի, ասի մի վիրավորեք։ Բա խի չասեցիք։ Ոնց ասի, ինչ ասեք։ Բա գնա լսի։ Լավ, ավելի պարոն Մինասյան, խնդրում եմ, էլի եկեք, կգաք ելույթ կունենաք, կարտահայտվեք։ Պարոն Մինասյան, տեղից Հիմա ես էլի եմ ասում, ձեզ չի սպառնում ոչ կրթությունը, ոչ նորաձևությունը, որովհետև դուք ի սկզբանե կատարյալ Ժիգուլի եք, դրա նկարագրությունը տվել եմ։ Տգիտության մասին եք խոսում, դուք տգիտության լաբորատոր նմուշ եք, տեղով։ Դանինգ-Կրյուգերի էֆեկտն եք, էդ էլ եմ տվել։ Դուք մարդ եք, ով որ այսօր բան Երևանի չէ, Հայաստանի համալսարաններից մեկում դաս է տալիս, բայց էլի չեմ դադարի հնչեցնել, երբ որ ասում էր բանը, Բագրատը մտավ Վանաձոր, անձրևը կտրվեց։ Դա ոնց կարելի է բնագետը, բնագիտության վերաբերյալ դասավանդող մարդը ոնց կարա տենց բան ասի, ժողովուրդ, հասկա, ցնդաբանություն, եկել է ստե կրթությունից է խոսում մարդը։ Եկել է կրթությունից է խոսում, ինչ որ տերմիններ է բանանում, ստեղ ճամարտակում եւ այլն եւ այլն։ Կամ ասենք, բանը, ինչքան կարելի է հատկապես ձեր խմբակցության որոշ անդամների կողմից գալ եւ այդպես թիրախավորել վարչապետի կնոջը։ Հատկապես այդքան իջնելով, այդքան էժանանալով։ Ես ուրիշ բացատրություն չեմ կարա գտնեմ, բացի նրանից, որ դուք ուղղակի դժբախտ մարդ եք։